4-րդ դասարանի մաթեմատիկայի դասագրքից լուծենք վարժություն 607-ը։ Լուծենք Ա օրինակից։ 4000 կիլոգրամը պետք է դարձնենք տոննա։ Մենք գիտենք, որ 1000 կիլոգրամը հավասար է 1 տոննա։ Չորսազար կիլոգրամը հավասար է 4 անգամ 1000 կիլոգրամ, հավասար է 4 անգամ 1000 կիլոգրամի փոխարեն տեղադրենք 1 տոննա, հավասար է 4 անգամ 1 տոննա, հավասար է 4 տոննա։ Հինգ հազար 432 գրամը պետք է դարձնենք կիլոգրամ և գրամ։ Մենք գիտենք, որ 1000 գրամը հավասար է 1 կիլոգրամ։ Որպեսզի իմանանք, թե 5432 գրամի մեջ քանի 1000 գրամ կա, 5432 գրամը բաժանենք 1000 գրամի։ Մենք գիտենք մնացորդով բաժանում կատարել։ Հինգ անգամ 1000 հավասար է 5000, մնացորդում կմնա 432 գրամ։ Քանի որ 5432 գրամի մեջ կա 5000 գրամ, ուրեմն հենց դա կլինի 5 կիլոգրամ, որովհետև 1000 գրամը հավասար է 1 կիլոգրամ։ 5 կիլոգրամ և մնացորդում մնացած 432 գրամ։ Լուծենք B օրինակից 805 կիլոգրամը պետք է դարձնենք ցենտներ և կիլոգրամ։ Մենք գիտենք, որ 100 կիլոգրամը հավասար է 1 ցենտներ։ Ութարյուր հինգը բաժանենք 100-ի, 8 անգամ 100, 800, մնացորդում կմնա 5. Մնացորդում մնաց 5 կիլոգրամ, և 8-ը 8 ցենտներ։ ցենտներ 5 կիլոգրամ։ Հինգարյուր 23 ցենտները դարձնենք տոննա և կիլոգրամ։ Մենք գիտենք, որ 10 ցենտները հավասար է 1 տոննա։ Տեսնենք, թե 523-ի մեջ քանի 10 կա։ Հինգարյուր 23-ը բաժանենք 10-ի։ Կատարում ենք մնացորդով բաժանում, քանի որ գիտենք, որ 523-ը առանց մնացորդի չի բաժանվում 10-ի։ 52-ը բաժանենք 10-ի 5 անգամ, 5 անգամ 10-ի 50,
23-ը բաժանենք 10-ի 2 անգամ, 2 անգամ 10 20, մնացորդում մնում է 3. Այստեղ 52 տոննա և մնացորդում մնաց 3 ցենտներ, որը փոքր է 10-ից, և այս 3 ցենտները պետք է դարձնենք կիլոգրամ. 3 ցենտները հավասար է 300 կիլոգրամ. Կունենանք 523 ցենտները, հավասար է 52 տոննա, 300 կիլոգրամ. Լուծենք վարժություն 608-ի Ան և Բեն. Կատարիր գործողությունները. 3 կիլոգրամ 250 գրամին գումարենք 3 կիլոգրամ 750 գրամ։ Կիլոգրամին գումարենք կիլոգրամ և գրամին գումարենք գրամ։ 3 կիլոգրամին գումարենք 3 կիլոգրամ, հավասար է 6 կիլոգրամ։ 250 գրամին գումարենք 750 գրամ, հավասար է 1000 գրամ։ 1000 գրամը հավասար է 1 կիլոգրամ։ 6 կիլոգրամին գումարենք 1 կիլոգրամ, հավասար է 7 կիլոգրամ։ B օրինակը լուծենք։ 8 կիլոգրամ 650 գրամին գումարենք 6 կիլոգրամ 350 գրամ։ 8 կիլոգրամին գումարենք 6 կիլոգրամ, հավասար է 14 կիլոգրամ։ 650 գրամին գումարենք 350 գրամ, հավասար է 1000 գրամ։ 1000 գրամը հավասար է 1 կիլոգրամ, 14 կիլոգրամին գումարենք 1 կիլոգրամ, հավասար է 15 կիլոգրամ։ Լուծենք վարժություն 609-ը։ Կատարիր գործողությունը։ 14 կիլոգրամ 250 գրամից հանենք 3 կիլոգրամ 750 գրամ։ Այս օրինակում տեսնում ենք, որ 14 կիլոգրամից կարող ենք հանել 3 կիլոգրամ, բայց 250 գրամից չենք կարող հանել 750 գրամ։ Դրա համար նախքան հանման գործողություն կատարելը 14 կիլոգրամից 1 կիլոգրամը դարձնենք գրամ և գումարենք 250 գրամին։ 14 կիլոգրամից կմնա 13 կիլոգրամը և 1 կիլոգրամը դարձնելով գրամ, 1 կիլոգրամը հավասար է 1000 գրամի, 1000 գրամին գումարենք 250, հավասար է 1250 գրամ։ Հանենք 3 կիլոգրամ 750 գրամ։ Այժմ 13 կիլոգրամից հանենք 3 կիլոգրամ, հավասար է 10 կիլոգրամ։ 1250 գրամից հանենք 750 գրամ։ 1250-ից հանենք 700, հավասար է 550, 550-ից հանենք 50, հավասար է 500 գրամ։ Ստացանք 10 կիլոգրամ 500 գրամ։ Լուծենք B օրինակը։ 18 կիլոմետր 650 մետրից հանենք 16 կիլոմետր 350 մետր։ Այստեղ կարող ենք 18 կիլոմետրից հանել 16 կիլոմետր,
և 650 մետրից անել 350 մետր։ 18-ից անենք 16, հավասարը 2 կիլոմետր։ 650-ից անենք 350, հավասարը 300 մետր։ Վարժություն 610։ Արտահայտիր նշված միավորներով։ Լուծենք այս 4 օրինակները։ 180 ռոպեն հավասարը պետք է դարձնենք ժամ։ Մենք գիտենք, որ 60 ռոպեն հավասարը 1 ժամ։ Քանի որ 180 ռոպեի մեջ կա 360 ռոպե, ուրեմն 180 ռոպեն հավասար է 3 ժամի։ Հաջորդ 90 ռոպեն դարձնենք ժամ եւ ռոպե։ 60 ռոպեն հավասար է 1 ժամի։ Հաջորդ 90-ը բաժանենք 60-ի, կատարենք մնացորդով բաժանում, որովհետև 190-ը անմնացորդ չի բաժանվում 60-ի։ 190-ի մեջ կա 3 60։ 3 անգամ 60 հավասար է 180, և այստեղ մնում է մնացորդ 10 ռոպեն։ Եվ 3 ժամ։ Հաջորդ 90 ռոպեն հավասար է 3 ժամ 10 ռոպե։ Երկու 200 տարին պետք է դարձնենք դար։ Մենք գիտենք, որ 100 տարին 1 դար է։ Երկու 200 տարին հավասար է 2 դար։ Երեք 118 տարին դարձնենք դար և տարի։ Նորից գրենք, 100 տարին հավասար է 1 դար։ Երեք 118-ի մեջ կա 300։ Երեք անգամ 100 հավասար է 300։ Եվ մնացորդում ունենք 18։ տարի։ 3 դար։ Երեք 118 տարին հավասար է 3 դար և 18 տարի։